Սա Սյունիքի մարզի Սիսիանի տարածաշրջանի շրաղատ գյուղն է։ Շուրջը մեկը մյուսին ձեռքերը պարզած լեռներ են, փեշերին դժվարամատչելի ձորեր։ Շրաղատը Սյունիքի հին ու հարուստ կենսագրություն ունեցող բնակավայրերից է, որի տարեգրությունը կազմում է Սյունիքի պատմության մասը։ Այն եղել է պատմական Սյունիքի մայրաքաղաքը, ավելի շուտ Սյունիքի ամենահարուստ ծղուկ գավառի մայրաքաղաքը։ 4-ից 9-րդ դարերում Սյունյաց նահանգի իշխանական գահն ու հայրապետական աթոռը գտնվել են Շաղատ քաղաք ավանում։ Հայոց պատմության նիրազեկ մարդիկ լավ կիմանան Սյունյաց հզոր իշխան Անդոկին, նրա դուստր Փրանձեմ Թաքուհուն, հայոց արշակ երկրորդ թագավորի կնոջն ու պապ թագավորի մորը։ Նրանք ծնվել են հենց այս բնակավայրում։ Շաղատում են ծնվել, ապրել ու ստեղծագործել և հայոց շատ երևելի դեմքեր։ Ճարտարապետներ Սահակունին ու Սոփին, Բագրատունյաց Թաքուհի Կատրամիդեն, Չքնաղ Պարուհի Նազենին, Զորավար Մարիամ Տիկինը և այլոք։ Շաղատը մինչև մայրաքաղաք դառնալը եղել է Անդոկ իշխանի ամառանոցը։ Շաղատի պատմությունից առավել նշելի է այն ժամանակահատվածը, երբ Սյունիքը կառավարել են Անդոկ իշխանը և նրա որդի Բաբիկը։ Անդոկ իշխանի օրոք է կառուցվել Շաղատի եկեղեցին։ Մինչև 14-րդ դարի վերջը Շաղատ գյուղաքաղաքը մեծ բնակավայր էր։ Անդոկի ժառանգները, հետո մի սերունդները, թվով մի 14-15 իշխանները այդպես տարբեր ժամանակահատվածներում ղեկավարել են։ Այդ տոհմի ներկայացուցիչները չէ նաև Վասակսունեցին, 7-րդ սերունդն է համարում Անդոկի, որը ինչպես պատմության մեջ նշվում է որպես մեր ազգի դավաճան, բայց շատ պատմիչներ էլ նրան արդարացնում են, և այսօր գրեթե իր տեսակետը ավելի ճիշտ են համարում։ Մեր պատմիչները մինչև 9-րդ դարն են Շաղատի պատմության մասին խոսում, 9-րդ դարից մինչև 17-րդ դարը, որ թաթար մոնղոլներն են արշավել, նորից պարսիկները, թուրքերը և շատ-շատ ազգություններ, այդ ժամանակահատվածում մեր պատմական արխիվներում բան չունենք Շաղատի մասին որևիցե լուրջ տեղեկություն։ Բռնի տեղը հանված շաղացիների սերունդները, որ դարերով մտապահել էին նախնիների ծննդավայրի մասին պատմությունները, 1828-ի առաջին ներգաղթի ժամանակ ետ են գալիս Շաղատ։ Նրանց հետ գալիս են նաև Խոյից, Մաղարայից ու Սալմաստից գաղթած այլ հայ ընտանիքներ։ Մինչ գաղթականների գալը գյուղում ապրելիս է եղել 7 ընտանիք։ 1830-ին արդեն այստեղ կար 45 ընտանիք 243 շնչով։ Նոր տները հիմնականում կառուցվում են Նարին Կալա բլրի հյուսիսարևմտյան մասում և հին գյուղաքաղաքի ավերակների տեղում։ 4-րդ դարում կառուցված Շաղատի Սուրբ Ստեփանոս նախավակա եկեղեցու տեղում շաղացիները սկսում են նոր եկեղեցի կառուցել։ Սուրբ Գևորգ եկեղեցին կառուցված է ըստ մեր պատմաբանների Հասրատյանի նախկին եկեղեցու տեղում, նախկին հայտնի Շաղատի հայտնի Սուրբ Ստեփանոս եկեղեցու տեղում, դա այն վկայում եկեղեցու պատերի շարվածքում եղած նախկին քարերից մնացած առանձին նմուշներ, որոնք ապացուցում են, որ եկեղեցին բավականին վաղեմություն ունի։ Իսկ նոր եկեղեցին ըստ արխիվների կառուցվել է 1800-ական թվականներին, երբ Պարսկաստանից գաղթել են մեր նախնիները եկել և որոշ ժամանակ բնակություն հաստատելուց հետո ձեռնամուխ են եղել եկեղեցու կառուցմանը, սկսվել է 1830-ական թվականներին, ավարտել են 1840 թվականին, որից հետո վերանորոգման աշխատանքներ է կատարվել 19-րդ դարի սկզբներին։ Հնում Սուրբ Գևորգի տեղում կանգնած Սուրբ Ստեփանոսը կոչվել է Սյունյաց աշխարհի մայր եկեղեցի։ Այս եկեղեցում էր տեղավորված հոգևոր բարձր տիպի դպրոցը, որ կոչվում էր Վարդապետարան։ Շաղատի այժմյան հողատարածքում մինչև 1921 թվականը գոյություն են ունեցել Շաղատ, Շուքար, Ապարանաց, Փուլ, Քոչաբերդ և Էլի երկու գյուղեր։ Այստեղ ապրել են վերաբնակված թուրքեր։ 1919 թվականին թուրքերը դուրս են շպրտվում Սյունեցի ինքնապաշտպանական ջոկատների ուժերով։
մեծ դերակատարում են ունենում այս կռիվներում շաղացիները։ Եկեղեցու շրջակայքում թաղված են այդ կռիվներում զոհված շաղացի 40 հերոս քաջորդիներ։ Սուրբ Գևորգը 30-ականներին դառնում է կոլտնտեսության պահեստ։ Հետագայում անուշադրության մատնվելով ավերվում է, դառնում կիսականդ։ Եկեղեցու մասին պատմում է շաղացի Գագիկ Խաչատրյանը, որը հանդիսանում է եկեղեցին նորոգող բարերար։ Եկեղեցու վրա շինարարական աշխատանքներ են գնում։ Աշխատանքները սկսվել են 2013 թվականի գարնանից։ Ես հավատում եմ, որ շաղացին հավատամք ունի, և այս առումով էլ հորդորում եմ, որ ընթացքում գործին իրենց մասնակցությունը բերեն նաև այլ շաղացիներ։ Իր խոսքն է ավարտում Գագիկ Խաչատրյանը։ Իդեպ նրա հայրը 27 տարի ղեկավարել է շաղատը, այնուհետ որոշ ժամանակ գյուղի ղեկավարությունը սանձնել է որդին, Գագիկը, իսկ ներկայիս գյուղապետը Գագիկի եղբոր տղան է։ Ահա և շաղատի գյուղմթերքներ վերամշակող առաջին արտադրամասը, ձիթանը, որը նպաստել է կտավածի ցանկատարածությունների ավելացմանը։ Այն գործել է մինչև 1990 թվականը։ Երկրորդ իմ քայլը այս արտադրամասի վերակառուցումն ու վերագործարկումն է լինելու, ասում է Գագիկ Խաչատրյանը։ Սա Սուրբ Վարդան եկեղեցի սրբավայրն է։ Կառուցվել է 8-րդ դարում։ Սուրբ Վարդանը հետաքրքիր կառույց է։ Մի կողմում ժայռերն են նրա համար որպես պատ հանդիսացել, մյուս կողմում անտաշ հսկա քարերը։ Եկեղեցին անձրևներից ու ձյունից խարխլվել է, գրեթե վտանգավոր դարձել։ Տանիքի մի մասը փլվել է, գերանները կախվել են։ Եկեղեցին վերակառուցելու անհրաժեշտություն ունի, մտահոգ ասում է շաղատի գյուղապետը։ Մի օր գուցե և այս եկեղեցին վերանորոգման ենթարկվի։ Գյուղի անվան վերաբերյալ կան տարբեր կարծիքներ։ Շատ տարածված է այն վարկածը, որ առաջացել է շաղի հատիկ կամ շաղառատ բառերից։ Սա շատ հավանական է, քանզի այստեղ գերիշխում են պարսկագիշերները, իսկ առավոտյան ողջ բուսածածկը ծածկված է լինում ցողով։ Պատահական չէ, որ այժմ էլ գյուղի մեծերը որևէ մեկին գովելիս ասում են շաղոտ, այսինքն աշխատասեր է, լույսը չբացված, դաշտ է գնացել, ցողոտվել, շաղոտվել է։ Շաղացիները աշխատասեր հայի նկարագիր ունեն։ Նրանք գիտեն և խաղաղ կյանքի գինը, և գիտեն կռվել հայրենիի համար։ Շաղատ գյուղի մասին հերոսական էջեր կան հայրենական պատերազմի տարիներին վերաբերող գրություններում։ 22-ամյա բանաստեղծ Նորիկ Նազարյանը զոհվել է Մարտի դաշտում, իսկ նրա թողած գրական ժառանգությունը այսօր էլ սիրով պահվում է իր հարազատ դպրոցում։ Հայրենական պատերազմի ռազմադաշտերում զոհվել են շաղացի 147 մարտիկներ, պատերազմ են մեկնել 302-ը, իսկ առաջին աշխարհամարտին շաղատից զոհվել է 130-ը։ Արցախյան պատերազմի տարիներին շաղատն ունեցել է երկրապահ կամավորական իր ջոկատը, տվել է 10 զոհ այդ ազատամարտում։ Շաղատը իր ջոկատն ա ունեցել, լուրջ ջոկատ, որի բազայի վրա ստեղծվեց շաղատի վաշտը, և այդ վաշտը գնաց պաշտպանելու Կապանի տարածքը, Կապանի սահմանամերձ համայնքների օգտության ենք հասել, հետո իջել ենք Զանգիլանով սկսած, Քյալբաջար, Կուբատլու, մինչև Գորադիս ներքևի հատվածով, վերևով էլ վրտաները մասնակցել են Մարտակերտի, Քյալբաջարի, մեր ձողերը հիմնական մեծ հատվածներում ա եղել։ Շաղատ գյուղը ևս ապրել է կոլեկտիվացման տարիների դժվարությունները, ապա և անցել վերականգնման, զարգացման առաջընթացի ուղով։ Շաղացի հողագործ շինարարը ևս կրել է բռնադատման դառը հալածանք։ Գյուղը մեծ ավերածությունների է ենթարկվել 1931 թվականի երկրաշարժից։ Շատ զոհել ավել, հալա բռնակոթը բնունիս նյս Սիան Սերժանի, բնունիս գյուղը սախ պլատադիրի տեղմինոց։ Հալա նոր կոլխոզացումն սկսել էր բաներ անել, մննելի կոլխոզում մեջ է աշխատին, իսկ դոշտ եմ, հերս մտավ 33 թվին կոլխոզի մեջ։
Շաղատը մինչև 1960 թվականը փոշոտ ծուռուն նեղլիկ հոսներով կավաշեն ցածրիկ տներով բնակավայր էր, հիշում են բնակիչները։ Գյուղի վերելքին ու նաև բնակարանաշինությանը հատկապես նպաստեց այդ թվերին կառուցված Սպանդարյանի հիդրոէլեկտրակայանը։ Պետական շինարարությանը զուգընթաց վերաշինվեց և գյուղը։ Այդ տարիներին կառուցվեց գյուղի մշակույթի տունը։ Գյուղի մի մասը տեղափոխվեց հեքի աշխատողների համար կառուցված Գեղվարդոտ կոչվող բանավանի տարածքը։ Այստեղ կառուցվել էին երկհարկանի առանձնատներ և հինգհարկանի հարմարավետ միշենք։ Բանավանը կոլտնտեսյանը հանձնելուց հետո լիովին փոխվեց բնակավայրի տեսքը, ասում են բնակիչները։ Այսօր Շաղատում ապրում է 1245 մարդ, նրա վարչական տարածքը կազմում է 11,000 հեկտար։ Ներկա դրությամբ հողերի 70%-ը օգտագործվում է, մի մասը որպես խոթարքեր, մի մասի վրա էլ ցանվում է հացահատիկ։ Տնամերձերում կարտոֆիլ է ու բանջարեղեն, արտերում ցորեն, գարի, հաճար, այս տարի նաև կտավատ։ Մեզ մոտ պարսավանքի է արժանանում այն մարդը, ով աշխատանք չի սիրում, ասում է Գուրգեն Դանղյանը, և ցուցադրում իր յուղ տեխնիկաները։ Տեխնիկա ունենք, որոնք տղաներս են իրեն ձեռքերով հավաքել, հպարտանում են։ Ամեն ինչ լավ է, պարզապես մեզ համար դժվարը իրացման խնդիրն է, արտադրած մթերքը Շաղացին չի կարողանում իրացնել, մեղավոր ժպտում են։ Այս հարցն է վերհանում նաև Շաղատի գյուղապետ Տիգրան Խաչատրյանը։ 982 հեկտար վարելահողեր ունի գյուղը, անցած տարվա տվյալներով 450-460 հեկտար հացահատիկ է ցանվել Շաղատում, նշում են։ Պետության աջակցությունը նա պետք է լինի, որ ասենք ստեղծ ինչ-որ կազմակերպություններ կամ դրսի հետ կապված կապեր ստեղծվի արտահանման հետ կապված, ու ավելի լավ կլինի ամեն տարածաշրջանում ասվի խոսքի, այսինչ տարածաշրջանում այսինչ բանը մշակեք, որպեսզի շուկան, սրա շուկան կա, ռեալիզացվի կամ չռեալիզացվի։ Այսօր գյուղացին չի կողմնորոշում ինչ անի, մի տարի բոլորը դնում են կարտոֆիլ են անում, կարտոֆիլի ճացումալ ենում, կարտոֆիլը չեն կարում ռեալիզացնեն, մի տարի չգիտեմ բոլորը դնում հաճար են անում կամ ինչ-որ մի բան են անում սենց, ու ռեալիզացման խնդիր է առաջանում, բնականա որ ավելցուկ առաջանում, ներսում էլ շատ քիչ պահանջարկը, դրա համար հնարավոր չի նմ ռեալիզացվի։ Ծրագիր եղավ երևի մի 5-6 տարի առաջ, որ գումարային տեսքով 1 հեկտարի մշակման դեպքում, 1 հեկտարի մշակման դեպքում գումարային տեսքով էին վճարում, սուբսիդավորում, այսինքն համ միաժամանակ գյուղացուն էին շահագրգռում, որպեսզի ինքը մշակի իր ցանկատարածությունները ավելացնի, համ միաժամանակ էլ այդ պարապողերը արդեն դառնային բերի կօգտագործվեր, որ պարապ մնալով էլ միտեղ էրոզիայի ենթարկում արդեն անպիտան հողեր են դառնում։ Համայնքում կան հիմնահարցեր, չկա գիշերային լուսավորության ցած, ճանապարհների վիճակը սարսափելի է, քանդված են, գրեթե անանցանելի։ Գյուղի մշակույթի տունը նորոգված է, այստեղ իր մասն ունի և գյուղապետարանը։ Մշակույթի տանը գործում են դաշնամուրի, սպորտի ու նաև թատերական խմբակներ, մի քանի խմբակներ էլ կան դպրոցում։ Դպրոցի ասմունքի խմբակի սաները մասնակցել են և շրջանային փառատոների ու գրավել առաջնային տեղեր։ Ժամն է, ելնորից, իմ ծիրանավար, զրահավորվել խանդով խնդագին, վարի երկունքի գիշերում խավար, հրով մկրտված Նարյան հոգին։ Սա գյուղի դպրոցն է։ Շաղատի վերաբնակեցումից մինչև 20-րդ դարի սկիզբը Շաղատում դպրոցի մասին տեղեկություններ չկան։ Պարզապես հայտնի է, որ գյուղի տերտերները և մի քանի կիսագրագետ մարդիկ մասնավոր տներում շուրջ 2 տասնամյակ կազմակերպել են երեխաների ուսուցում։ Այնուհետև 1908 թվականին կառուցվում է երկդասյա տարարական դպրոցը, որն անցնում է մեծ ճանապարհ, մինչև դառնում է միջնակարգ։ 1966-ին Շաղատի կրթօջախն ստանում է միջնակարգի կարգավիճակ։ 1968-ին այն տալիս է առաջին շրջանավարտները 2 մեդալակիրով։ Այդ տարվա գրեթե բոլոր շաղացի շրջանավարտները ընդունվում են բարձրագույն հաստատություններ, ասում է դպրոցի տնօրեն, ցուցադրելով դպրոցի թանգարանում փակված ցուցապաստառները։
Այդ թվականներին շաղատի դպրոցում են սովորել նաև հարևան գյուղերից երեխաներ։ Դպրոցի այս շենքը կառուցվել է 1975-ին, նոր գյուղի տարածքում, 360 աշակերտի համար։ Այժմ դպրոցում սովորում են 165 աշակերտներ։ Դպրոցը մինչև 280 աշակերտ է ունեցել։ Դպրոցը տվել է բազմաթիվ հայտնի սաներ, ովքեր դարձել են տարբեր բնագավառներում անվանի մարդիկ։ Դպրոցի տանիքը վերանորոգվել է կառավարության միջոցներով։ Շենքի ներսն ունի հարդարման կարիք։ Դպրոցում չկա կենտրոնացված ջերմություն։ Դասասենյակները տակացվում են բարարաններով։ Իսկ սա մանկապարտեզն է։ Մանկապարտեզի խաղահրապարակը կառուցվել է World Vision Սիսիանի տարածքային զարգացման ծրագրի կողմից։ Ծրագիրը ֆինանսավորվել է Մեծ Բրիտանիայի համապատասխան կազմակերպության կողմից։ World Vision կազմակերպությունը մանկապարտեզին նաև օգնել է գույքի ձեռքբերման հարցում։ Իսկ նորոգումը իրականացվել է ծրագրերի իրականացման գրասենյակի միջոցներով։ Մանկապարտեզեն հաճախում 3-ից 6 տարեկան 56 երեխաներ երկու խմբով։ Նորոգված է միայն առաջին հարկը։ Գյուղում կան մանկապարտեզահասակ երեխաներ, որոնց պարզապես հնարավոր չէ ընդունել մանկապարտեզ տեղ չլինելու պատճառով։ Ասում է տնորեն։ Շաղացիները պահպանողական են, ազգային սովորույթներին հետևորդ։ Այստեղ տատիկները մինչև խոր ծերություն շերեփը իրեն ձեռքում են պահում։ Հարցներն էլ հարգող, ենթարկվող են մեծերին։ Շաղատում ազգային կերակուրներին մեծ տեղ են տալիս, իսկ նման ճաշատեսակները լավ են պատրաստում հատկապես տարեց կանայք։ Շաղացիները սիրում են միասին ուրախանալ, միասին նշել ամեն մի իրադարձություն։ Նրանք լավ հարևաններ են, միմյանց հանդեպ ուշադիր ու սիրալիր։ Այստեղ հաստխման արարողությունը կատարում են հարևաններով։ Երբ ավարտվում է այն, վաստակացի իրավունքով կանայք նստում են Քաղցրավենիքի սեղանի շուրջ, պատմում է Շուշիկ Հովանիսյանը։ Տարածաշրջանում հայտնի է շաղատի գաթան։ Սա նաև ինչ-որ առումով յուրատիպ է, այն թխվում է թոնրի մեջ։ Ամեն անգամ լավաշ թխելուց հետո շաղացի տանտիրուհին չի զլանում պատրաստել նաև շաղատի գաթա։ Ուրեմն սմետանը լցնում ենք թասի մեջ, վերցնում ենք մածունը, ավելացնում ենք նաև շաքարավազը, լավ տրորում ենք, հարելուց հետո ավելացնում ենք սոդա, երկու գդալ, էլի լավ տրորում ենք, հարում ենք, հետո ավելացնում ենք սմետանի վրա, ուրեմն ավելացնում ենք 3 հատ ձու, մասան լավ խառնվելուց հետո արդեն ավելացնում ենք ալյուրը։ Բացում ենք գունդը, գնդի մեջ մեջտեղում ավելացնում ենք խորիզը, աշխարհին դեռ քիչ է հայտնի շաղատ, բայց այստեղ լավ են ճանաչում աշխարհի բարին ու չարը։ Նայում ես շաղացիներին և համոզվում, նրանց ափերի մեջ, եթե ցորեն ցանես, անպայման կհասկավորվի։ Եվ միայն ցորեն չէ, այս մարդկանց ափերում ու նաև հոգում ծլարձակել, հասկ են դարձել նաև հավատն ու նվիրվածությունը աշխարհի ու մարդու հանդեպ, իրոք այդպես։ Շաղատում կյանքը հավատ է, իսկ հավատը իրական կյանքի խորհուրդ է։